ceredem gërgin, jes anë që lanë, je vajso, mes mi janë anuje, hajde, go, prosit! Բարև ձեզ ժողովուրդ, այս վիդեոյի վերջում հայտարարվելու է, թե ովքեր են հաղթել և ովքեր են ստանալու այս գոբրոս մայկաները երկու հատ։ Դրա համար հենց հիմա գնացեք բաժանորդագրվեք Անժելա Քրքյան Ալիքին և վիդեոն մինչև վերջ նայեք, որովհետև վերջում ալինելու ովքեր են հաղթել։ Քանի որ դպրոցները շուտով սկսելու են, այսօրվա վիդեոն լինելու է DIY Back to School վիդեո։ Տետրակների վրա ծերային աշխատանքներ ենք անելու։ Եթե պատրաստ եք, գնացինք։ Ուրեմն առաջին DIY-ին համար մեզ պետք է մի հատ տետրակ, սև տուղ, սիրուն լուսանգար, փուրտ մազերին համար, սոսինց, մկան և զարդանախշով գդոր։ Հիմա վերցնում ենք սև տուղը և սոսինցում ենք տեճարին վրա։ Իսկ հիմա վերցնում ենք սիրուն լուսանգարը։ Ամենակարևորը պետք արինի շատ սիրուն, այսենց շատ սիրուն։ Ելի սոսնցում ենք լուսանգարին հետևը։ Եվ կպցնելու ենք տետրակին մեջ տեղը։ Վերջացրել ենք պատատելը, կտրում ենք և այս մի կողմից կաբում ենք, կտրում ենք այս մասը, մի կողմից կտրում ենք մազերը, տեսնում ենք մազերը, հիմա բերում ենք մազը դիշմես տեղից, սոսինցով կպցնում ենք, կարող ենք այս երկու կողմերը էլի կաբել, այստեղից էլի կարող ենք կպցնել։ Այստեղից էլի կպցնում ենք։ Ես եմ ուզում անել։ Մյուս կամ ընդ արա։ Վերցնում ենք զարդանախշով գդորը և կպցնում ենք սենց մեջտեղից, բահում ենք, որպեսի սարի սոսինցը, մի ադել այս կողմից կպցնում ենք։ Հիմա այսի, չգիտեմ անունը ոնց է հայերեն։ Ես էլ եմ մորացել, չեմ հիշում։ Ովքեր գիտեն սրա անունը, թողնը կոմենտերում դրեն, որովհետև մենք մորացել ենք ոնց անունը։ Կպցնելու ենք մի հարմար դեղ, օրինակ, որտեղ ուզում եք։ Լավ, կպցնելու ենք այստեղ։ Եվ սենց վերջացրեցինք այս առաջին տետրակի զարդարանքը։ Հավանում ես հայք։ Շատ։ Անցենք առաջ երկրորդ DIY-ին, որը լինելու է իմ լուսանգարով։ Մեզ պետք է մի հատ տետրակ, գնավոր թուղթ, այս անգամ օգտագործելու ենք սրճակույն, լուսանգար, սոսինց, սպուրտ, մգրատ և էլի զարդանախշով գդոր։ Էլի կպցնելու ենք ֆոնը տետրակին վրա։ Հետո կպցնելու ենք լուսանգարը։ Տարազը նկարել ենք թուղթի վրա և դնում ենք զարդանախշով գդորին վրա և կտրում ենք։ Հիմա մի քիչ սոված ենք, մի բան ենք, մինչև որ ավելի հատը դակարա։ Մասերը ծիրանջախը տարի ծեմերը Հավիանը, մամի ապեր չուր։ Եկություն աշխալի ես սակտանելում է։ Հավիանը։ Դարազը գտրելուց հետո, մեջ տեղից սոսնցում ենք։ Սենց մի բանը ստանալուց հետո, կպցնում ենք մեջ տեղ։ Հիմա մեզ պետք է հյուսված մազեր, պուրտիր, ստանում ենք հյուսված մազեր։ Դիսեն։ Սոսնցում ենք մազերը տետրակին վրա։
Մնում է, որ գլխարկսակենք։ Ցոցում ենք գլխարկը։ Եվ տեսնում եք։ Պատրաստե։ Ես որտեղ կարող եմ օգտագործել։ Այս օրինակ ես օգտագործեի իբր հայերեն լեզվին դեկար։ Իսկ հիմա անցնենք վիդեոյին ամենակարևոր մասին։ Եվ վերջապես հայտարարում ենք, թե ովքեր են հաղթել այս տիշերտները։ Եվ անուններն են, առաջին անուն, Ան, Ա և Ն, ձեզ մենք շնորհավորում ենք, դուք ստացել եք այս մայկաներից մեկը։ Իսկ հիմա երկրորդ հաղթողի անունը Հայկ Տոնոյան, շնորհավոր։ Դուք շահել եք այս երկու մայկաները GoBros լոգոյով։ Մենք ձեզ շնորհավորում ենք, որպեսզի մենք իմանանք, որ իսկական հաղթողը հենց դուք եք, դրա համար պետք է կատարեք այս մեր պահանջները։ Ուրեմն ժողովուրդ, մեր վերջին վիդեոյի տակ ձեր գրած կոմենտները գնում եք, փոխում եք, edit եք անում, եթե չգիտեք ոնց, մտնում եք այստեղ, անում եք edit եւ փոխում եք, դնում եք ձեր Facebook-ի կամ Instagram-յան իմաստը, եւ մենք այդ հետով ձեր հետ կապվում ենք եւ այդպես ձեզ դարձնենք GoBros-ի դիշերտներից։ Խոսքը գնում էր Հայկ Տոնոյան եւ Ան Ալիքների մասին։ Կանեք մեր այս պահանջը, որպեսզի մենք իմանանք, որ հենց դուք եք հաղթողը։ Հույսով եմ հավանեցիք այս վիդեոն, եթե այո ցրեք like եւ անպայման պատանոթակրվեք իմ ալիքին, որպեսզի բացի դառնեք հետագա վիդեոները։ Դիտեք իմ նախորդ վիդեոները, կհանդիպենք հաջորդ վիդեոին։